Բարի երեկո, դուք դիտում եք 9-րդ հալիքը, եթերում եք Հոյլ լրատվական թողարկումն է, տարածաշրջանային կարևորագույն լուրերը ներկայացնում է Սյուրշո Անտոնյանը, օրվա կարևոր խնդիրները նախ մի քանի խոսքով։ Ավտովութար ախալցի խեիտ Համարաշվիլի փողոցում։ Կաթուկու կայարանի աշխատակիցները գործադուլ են հայտարարել։ Հուլիսի 6-ին և 7-ին ինոս մրայում կտրվի անվճար բժշկական աջակցություն։ Հունիսի 4-ին քաղաքախալցի խեում ժամը 13:00-ի սահմաններում տեղի ունեցել ավտովթար։ Միմյանց բախվել են Մերսեդեսի և Միցուբիշի մակնիշի ավտոմեքենաները։ Բարեբախտաբար զոհեր չկան։ Ներքին գործերի նախարարության նախնական տվյալների համաձայն մեղադրյալ համարվում է Միցուբիշի ավտոմեքենայի վարորդը, ով չնկատելով բախվել է դիմացի ավտոմեքենային։ Վարորդը կտուգանվի վարչական օրենքով։ Միդիո դածին դա դատորմուզա, մեծ դատորմուզը արդայի ճիրա, կահացուրա դա դավեջախի տերտմանից, արոգելիա պոլիցիաշին ու վելոդեպիտրով ունում է մովիդնում։ Երեք օր շարունակ ախալքալակում Բաքու-Թբիլիսի կարս երկաթուղուտ կայարանի աշխատանքներն ընդհատվել են։ Աշխատակիցները գործադուլ են հայտարարել ուշացված աշխատավարձերի պատճառով։ Նրանք մտնում են, որ չեն պատրաստվում վերսկսել աշխատանքները այնքան ժամանակ, մինչև մի քանի ամսվա աշխատավարձի վնասը չփոխատուցեն։ Բաքու-Թբիլիսի կարս երկաթուղու ախալքալակի հատվածի տնօրեն Մուրադ Բուրադզեն նշում է, որ այժմ աշխատանքները տրվում են ընկերություններին։ Ըստ նրա, սկզբում պետք է լուծեն ընկերությունն ընտրելու խնդիրը, իսկ հետո կկարգավորեն նաև աշխատավարձի հարցերը։ Բուրադզեի խոսքով այս ընթացքը կտևի մեկ շաբաթ։ Սահմանափակ պատասխանատվության ընկերության տեղեկությունների համաձայն գործադուլի պատճառը հայտնի է, իսկ աշխատավարձերի փոխհատուցումը կտրվի մեկ շաբաթից։ 4 ամիս է, օրինակ ես կաշխատեմ դրաբիրքան, ես տղաս, փեսաս, 4 ամիս հեռու չեն կարդեմ, մեր դունը, մեր դեղը պահվել է վեր, չէ, ես հարցին ինչ դե լուծում դերդին։ Դանի մամեն պրայսխույցը պրիավորմների դրիզաչը ռաբոտը դրուգոյի կամպանի, կտորի ռանչը ունաս ես ռաբոտը դուզը, դլա ուսկարենի ռաբոտը։ Поэтому пока эти дела не закончатся, в смысле приема сдачи передачи, вот это задерживается. По моему мнению, так. Потому что почти все мы сейчас с нами ждем передачу, оформление, передачу. А это же один день не бывает. Невозможно это за один день сделать. По моему мнению, нужно да, не более 7-8 дней. Неделю, ну скажем. Հուլիսի 6-ին և 7-ին ինոս մինդայի տարածաշրջանում կանցկացվի բժշկական անվճար հետազոտություն մայրաքաղաքից ժամանած բժիշկների կողմից։ 2 օր շարունակ ինոս մինդայում կաշխատեն մայրաքաղաքից ժամանած լավագույն մասնագետները։ Ինչպես հայտնի է, ցանկացողները նախորոք պետք է դիմեն նախարարությանը և գրանցվեն մինչև հուլիսի 5-ը։ Նմանատիպ անվճար բուժ աջակցություն երկրի տարածաշրջաններում ընթանում է բարբերաբար։ Անվճար բուժ զննումն իրականացվում է կառավարության նախաձեռնությամբ։ Նպատակն է, ուրեմն, որպեսզի մենք ամսի 6-ին, 7-ին, 13-ին կազմակերպենք մունիցիպալիտետի այն առողջան խնդիր ունեցող կանանց համար, որոնք ունեն հետևյալ ուրեմն ստուգումների կարիքը։ Առաջինը մամոլոգ կրծքագեղձերի ստուգում, երկրորդը գինեկոլոգի ուրեմն ցանկացողները, հիվանդները, թերապևտ ուրեմն ուսումնասիրություն և էխոսկոպիա։ Ասեմ, որ այս ստուգումները սահմանափակ է, այդ երեք օրվա ընթացքում պետք է մանրամասորեն զննդվեն 72 հոգի, այսինքն ամենուր մոտավորապես 24 ու կարելի է մինչև 30 հոգու սահմաններում, այսինքն սա նաև սահմանափակ է, ինչու որտեղ ժամանակի առումով և այդ ասենք ստուգումների առումով ժամանակը չի երկում, դրա համար նրանք երեք օր են կազմակերպել, նորից նշեմ, ամսի 6-ին, 7-ին, 13-ին, բայց ասեմ, որ կա նաև անվճար լաբորատոր հետազոտություն, անվճար C հեպատիտի և B հեպատիտի լաբորատոր զննում, ինչու՞ չէ նաև տարբեր վեներոլոգիական հիվանդությունների ձևի ուսումնասիրում և ինչու՞ չէ դիագնոզի տրվում։ Ասեմ, որ նորից սա ձևի է զուտ հասարակական հիմունքներով Սագրեբլոյի և մունիցիպալիտետի մերիայի նախաձեռնությամբ և Սամսկե Ջավախետի դեմոկրատ կանանց հասարակական միության միջոցով։ Այդ երեք օրվա ընթացքում մենք պետք է հասնենք մեր առավելագույն
ուրեմն նպատակին, որպեսզի կարողանանք այդ 72 հոգուն զննենք եւ ցանկ ունենալ դեպքում ավելի հեշտ է այդ ամբողջ աշխատանքային process-ին հետևել։ Իմ խնդրանքս է զուտ այդ վերոնշված ուրեմն հիմնադրության խնդիր ունեցողները, թող մինչև ամսի 7-ը, ներողություն ամսի 6-ը, այսինքն 5-ը ներառյալ, թող գրանցեն, որպեսզի մենք կարողանանք նրանց օժանդակել, որպեսզի նրանց հանդեպ կատարվի հետևյալ ուրեմն բժշկական ուսումնասիրությունները։ Սա զուտ վերաբերում է սոցիալապես բացարձակ անապահով ընտանիքներ։ Կարծում եմ, սա մեծ հնարավորություն է այդպիսի մարդկանց առողջական օժանդակություն ցույց տալու, որպեսզի նրանք չունենալով այդ ֆինանսները չեն կարողանում, ասենք, իրենց առողջական խնդիրների մասին մտածել։ Աբաստումանում տուրիստային շրջանը սկսվել է 2 ամիս առաջ, սակայն տեղացիները հանգստացողների բազմությանը սպասում են մինչև հուլիսի վերջը։ Տուրիստային շրջանը հանգստավայրում սկսվում է մայիսին և շարունակվում մինչև սեպտեմբերի վերջը։ Աբաստումանում բնակարանները վարձակալում են օրերով, սա տեղացիների մեծամասնության հիմնական եկամուտի աղբյուրն է։ Ադիգենի մունիցիպալիտետի քաղաքապետարանում ասում են, որ առաջին տարին է, որ Աբաստումանում տուրիստային շրջանը բացվել է պաշտոնապես։ Մունիցիպալիտետի առաջին անձն ասում է, որ 2019 թվականին զբոսաշրջիկների թվականակը հասել է մաքսիմումի։ Ասեմի շդարեբիտ ցիրերոյգոս ու կտեսի արա հարմոմտոս է դամտուրյանը բարբարես մագալիտաս մարայգի ցաճիրվա խո դրոգավ ալբատ կակեցեբա ու պրո ու կտեսի ախ ყველაზე უკეთესია ვიყავი სურამში ბორჟომში და ყველგან მაგრამ ყველაზე უკეთესია აქ უკვე მესამე წელი აქ ვისვენებ ფასები აქ ცოტა ძვირია და მე იქ სოფეში ვარ უკვე 4 კილომეტრის იქი და იქ უკვე იაფია და იქიდან დავდივარ და ძალიან მოგწონს რა ვიცი კარგი ჰაერია და ბავშვებსაც უხდება. ესე ბევრი რამე შესაძლებელი არის და განსაკეთებელი, მაგრამ მე მგონი კეთდება. მაისის თვეში უფრო შეიმჩნეოდა ხალხმრავლობა, ივლისის თვიდან იწყება ძირითადად სექტემბრის სადღაც შუალი ცხობა. ქუჩაში რომ ხედავ, უცხოელებიც არიან, მაგრამ ძირითადად ბათუმი თბილისი. ალბათ იმით რომ ბათუმში უფრო ნესტიანი ჰავა არის და აუცილებელია მათთვის რომ ჰაერი შეიცვალონ. ყოველას სახს თავისი პირობები აქვს და ფასებიც პირობების შესაბამისია. მე მაგალითად ასლარად ვაქირავ ყველანაირი პირობით. პრობლემა უფრო ეს გასართობი ცენტრი რე უფრო მოუწესრიგებლობა მაინც და მაინც ახლა როგორც მე მგონი პირველი კურორტია საქართველოს აბასთუმანი მაგრამ არ არის ეს ინფრასტრუქტურა არ არის და იმაგ მხრივ მართლა უნდა ხელის შეულება რამდენადაც კომფორტული ბინა ფასით შესაბამისია მე პირადად 70 ლარათაც ვაქირავ 80-ათაც გავაქირავე კომფორტი მაქვს Ազգային գործակալության տվյալների համաձայն մոտորերին Վրաստանում օդի ջերմաստիճանն անփոփոխ է։ Սամսխաջավախքի տարածաշրջանային եղանակի տեսությունը հետևյալն է։ Քաղաքախալցի խեում սպասվում է արևային եղանակ, կանխատեսվում է կարճատև անձրև։ Հինոցում դայ օդի ջերմաստիճանն անփոփոխ է, սպասվում է արևային եղանակ։ Ախալքալաքում սպասվում է հանդարտ արևային եղանակ։ Ասպիդյան սպասվում է անպամածություն, օդի ջերմաստիճանը բարելավվում է։ Ադիգենում սպասվում են տեղումներ անձրևի տեսքով։ Բորջոմում օդի ջերմաստիճանը 16 աստիճան է, սպասվում է արևային եղանակ։ Այսօրվա լրատվական թողարկման համար նախատեսված էր այսքանը, կհանդիպենք շաբաթ երեկոյան ձեզ հետ, Սիրուշ Անտոնյանը, հաջողություն։